Էներգիան արևի ուժը ստացել ենք արդյոք թե ոչ, բայց եւ կար արդյոք արև թե ոչ։ Այսօր ավելի անպամած եղանակ է, որը ավելի հաճելի է գարնանային շնչով։ Ահա։ Լավ, շնորհակալություն։ Բնականաբար մենք այսօր խոսելու ենք սպասելիք համերգային ծրագրի, ծրագրերի արդեն եւ իհարկե ձեր գործունեության մասին հասկանանք, ինչ հետաքրքիր նորություններ ունենք եւ այլն եւ այլն։ Բայց մինչ այդ եկեք սկսենք անքնության պարից, թերևս մենք տեղեկացանք, որ կան տեսահոլովակ, որ մենք էլ դեռ չենք հասցրել դիտել, որն է այդ անքնության պարը եւ ինչպես է ծնվել անքնության պարը։ Անքնության պարը ստեղծագործությունը մեր այս նոր շուտով լույս տեսնվող ալբոմից է, որ կոչվում է Nightology, գիշերամանություն, եւ ալբոմի կոնցեպտը հենց գիշերվա տարբեր դրվագների երաժշտության միջոցով ներկայացնելն է։ Եվ այս ստեղծագործությունը ընտրվեց մեր պրոդյուսերի Լուսինեի կողմից, որպես եւ ռեժիսոր Նելիի, որը էլի մեր թմբկահարի կինն է, դե Լուսինեն էլ իմ կինն է։ Եվ նրանք երկուսով նկարանացին այս ստեղծագործությունը, այսինքն Նելին ռեժիսոր, Լուսինեն երկրորդ ռեժիսոր։ Կարծում եմ հետաքրքիր բան է ստացվել, չգիտեմ։ Մի քիչ ընթացքի մասին հասկանանք երաժշտության, այսինքն անքնության պար։ Ուղիղ կարողanak բարել, չէ՞։ Այո, մենք ուզում ենք հասկանում ուղիղ իմաստով ենք հասկանում վերնագիր, արդյոք եթե օրինակ, չգիտեմ, մենք տարապում ենք այդ գիշեր անքնությունից միգուցե բարենք, որը մեզ կօգնի միգուցե, որովհետև օրինակ մեզ միշտ ասում են, որ եթե դուք շատ հոգնած եք, հենց այդպես մի պարկեք քնելու, որովհետև չի կարելի հոգնած քնել, մարզվիր, պարիր, աշխուժացիր, հավաքիր էներգիա, նոր պարկեր քնելու։ Ասեմ, որ ոչ ուղիղ իմաստով ստով է, ինքը շատ երաժշտությունը ավելի սահուն ու ոչ բարային է, եթե այդպես կարելի ասել, բայց ստեղալի հակադարձություն է այդ բարի ու անքնության մեջ, երբ մտքերը շաղվում են, մի խոսքով այդպիսի տպավորությունների տակ իգերվում։ Ամպլիտունդների մասին է, մի խոսքով։ Մենք ունենք, չէ՞, հնարավորություն տեսահոլովակ այս պահին դիտել։ Դուք կարծում եմ այո։ Այո, եթե ունենք հնարավորություն, հարգելի ռեժիսոր, կխնդրենք տեսահոլովակը դիտենք, հասկանանք ինչ աշխատանք է կատարվել եւ հետո նոր քննարկենք։ Դիտեցինք տեսահոլովակը, սիրելիներս, եւ իրականում մենք հասկանում ենք, որ հրաշալի արդյունք ունենալու համար հարկավոր է հստակ միտք, լավ գաղափար եւ իհարկե այդ ամենին տալ հետաքրքիր գեղարվեստական լուծում եւ այս դեպքում տեսահոլովակի միջոցով ներկայացնել հանրությանը։ Եվ միևնույնն է, ինչքան էլ լավ աշխատում եք, ունենում եք շատ նախանձողներ իդեմս ինձ, որովհետեւ շատ իրոք շատ գեղեցիկ տեսահոլովակ էր, սիրուն ընտրված կադրեր եւ դերևս հարց է առաջանում Հայաստանում էր թե ոչ, ինչքան ժամանակ եք աշխատել այս տեսահոլովակի վրա եւ ինչ որ շատ հետաքրքիր է ստացվում, տեսեք, երբ որ խոսքեր են լինում երկի մեջ, շատ ավելի հեշտ է լինում ստեղծագործել, այսինքն խոսքերն արդեն թելադրում են, թե ինչ պետք է։ Պատմությանը հեշտ ենք ծանոթանում։ Բայց այս պարագայում իրականում շատ դժվար էր այդ ինսոմնիան արտահայտել, արտահայտել երաժշտության միջոցով առաջին հերթին եւ հետո նաեւ այդ հակասական պատկերների, ինչպես է սա ստացել, որտեղ, ինչքան ժամանակ։ Ուրեմն նկարահանման process-ը, այսինքն այդ production-ից, հա, նախապատրաստական փուլից մինչև ավարտը 2 տարի է տևել։ 2 տարի։ Այո։ Դե արդեն ենթադրել էր, որ իհարկե չէ՞, ֆիլմ էլի։ Հեսա կասեմ ինչի, որից մի քես տարին միայն ծածվել է տեղը ընտրել, գտնել նկարանման։ Ունեցել ենք 13 լոկացիաներ։ Եվ իրոք շատ բարդ էր, որովհետև ամբողջ, այսինքն տեսարանները նկարահանվել են դրսում, ոչ մի ստուդիա, ոչ մի բան, եւ շատ դեպքերում կախված էինք ուղղակի եղանակային պայմաններից եւ այլն եւ այլն։ Ու բացի դա մենք, քանի որ մեր խմբով ամեն ինչ, այսինքն ֆինանսականից մինչեւ մնացած բոլոր հարցերը լուծում ենք ինքներս, երևի թե դժվարություններից մեկն էլ դա էր, որ 2 տարի տևեց, այսինքն մենք աշխատում ու տեսալուվակ ենք նկարում, աշխատում ալբոմ ենք գրում, աշխատում այդպես ենք։ Եվ շատ երբ չէին դիմում օգնության։ Ամենայն դեպս, ինչպես ասում են, ուշ լինի, նուշ լինի։
Այս դեպքում այո, տևեց 2 տարի տեսալովակի նկարահանումը, բայց ունեցան հրաշալի արդյունք իրականում։ Սևանալիչներ։ Սևանալիչը ամբողջը նկարահանված է Հայաստանում, և այդ բարձր հասկերը, և լիճը, և հանքը։ Եվ նույնիսկ ասեմ ձեզ այդ ֆոնային, այդ սրճարանի պահն է նույնիսկ ամեն ինչ շատ հետաքրքիր ընտրված։ Երբ ես առաջինը չեմ, որ դա ասում։ Իրոք, որ մանրակրկիտ աշխատանք էր, խոսենք թերևս համերգային ծրագրի մասին, սպասվելիք, և հասկանանք առհասարակ ինչին է նվիրվում այդ համերգը, կամ կա ինչ-որ թեմա, որ հստակ նվիրված է, թե ուղղակի համերգային ծրագիր է, որ ներկայանում եք դուք հանրության։ Ուրեմն 8 տարի առաջ, մարտի 16-ին, մեր խումբը առաջին անգամ ելույթ ունեցավ, որպես Միքայել Ոսկանյան և ընկերներ, հիմա ավելի կարճացում ենք MVF։ 8 տարի առաջ, այսինքն մարտի 16-ին։ Մարտի 16-ին, այսինքն վաղը մեր 8-ամյակն ենք նշում, այդ առիթով փորձել ենք նոր ֆորմատով հանդես գալ, համերգը կոչվում է Inside MVF, այսինքն մեր ներսում, և մեր հանդիսատեսին հրավիրում ենք ստուդիա, որտեղ որ ծնունդ են առնում մեր երաժշտությունները, և փորձելու ենք միասին համերգ ձայնագրություն անել, իսկ ամբողջ համերգային ընթացքը լինելու է ականջակալներով, այսինքն ստուդիայի պահանջներին համապատասխան ամեն առումով։ Հետաքրքիր մոտեցում է, տեսահոլովակը նկարում են դրսում, բայց համերգը ստուդիայի տարբերակին չեն դիմում, բայց համերգը անում է ստուդիան։ Արդյոք կարելի է ենթադրել, որ սպասվում է նաև CD կամ գուցե հեռուստաձերում կնդիրների միջոցով ինչ-որ ձևով։ Մենք ալբոմ ունենք, Nightology, Գիշերաբանություն, որ ավարտել ենք, ամբողջությամբ պատրաստ է ձայնային առումով, ուղղակի վերջնական, այսինքն շապիկի դիզայն փորձում ավարտին հասցնել, և ալբոմը լինելու է վինիլային տարբերակով նաև։ Այսքան տենդենցին դուք եք ընդառաջ գալու։ Իսկ ինքները ձեզ համար ունեք նվեր այդ օրը, քանի որ հոբելյանական օրը ես կարծում եմ 8-ամյա պատմություն ունեցող արդեն։